Հարգելի վարորդներ, այսուհետ կարող եք ԱՊԱ ոլորտում ինքնուրույն գրանցել ճանապարհատրանսպորտային պատահարն առանց ապահովագրական ընկերության և ոստիկանության ներկայացուցչի համաձայնության, եթե պատահարում ներգրավված են միայն երկու տրանսպորտային միջոց, որոնք ունեն գործող ԱՊԱ պայմանագրեր։ Պատահարի արդյունքում վնաս է պատճառվել միայն այդ տրանսպորտային միջոցներին։ Վնաս պատճառած անձն ընդունում է, որ պատահարի առաջացման մեջ միակ մեղավորն ինքն է։ Տուժողի կողմից վնաս պատճառողից ակնկալվող վնասի հատուցման չափը չի գերազանցում 50,000 ՀՀ դրամը։ Նման դեպքերում պատահարի մասնակից վարորդները որևէ կերպ, օրինակ իրենց հեռախոսի միջոցով, առնվազն 3 անգամ լուսանկարահանում են պատահարում ներգրավված ավտոմեքենաները այնպես, որպեսզի լուսանկարները կամ տեսանյութը արտացոլեն պատահարից հետո երկու ավտոմեքենաների փոխադարձ դիրքերը և դրանցից յուրաքանչյուրի ստացած վնասվածքները, լրացնում և ստորագրում են համաձայնեցված հայտարարագիրը, ազատում են ճանապարհի երթևեկելի մասը, եթե պատահարի արդյունքում ավտոմեքենաները խանգարում են ընդհանուր երթևեկությանը։ Վնաս պատճառած վարորդը իր ավտոմեքենայի ԱՊԱ վկայագրի վրա նշված հեռախոսահամարով տեղեկացնում է տեղի ունեցած պատահարի մասին։ Ապահովագրական ընկերությանը տեղեկացնելուց հետո վարորդները իրենց ավտոմեքենաներով հեռանում են պատահարի վայրից։ Ուշադրություն! Ապահովագրական ընկերությունը իրավունք չունի համաձայնեցված հայտարարագրում լրացված տեղեկատվությունից բացի այլ հարցեր տալ պատահարի մասին իրեն տեղեկացրած վարորդին։ Մանրամասների համար այցելեք Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի 3w.paap.am ինտերնետային կայքը։ Մաղթում ենք անվտանգ երթևեկություն։ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրո։